Բարև ձեզ, ձեր արտահայտություններից իշխանությունը կարծես ամենից շատն է ազդվում, վիրավորվում և տարօրինակ է, որ ձեր արտահայտությունից ազդվող իշխանությունը երբևէ դավաճան բառից չի ազդվում։ Իմ ելույթներից ասում են նաև անդիմադիրներն են ազդվում։ Այդ նշանակում որ ընդհանրապես իմ խոսքից ազդվում են։ Հիմա մի հատ երրորդ խմբավորում եմ ուզում ազդեմ։ Ուրեմն այդ որ լաբարոշ Facebook-ներում գրում եք մելամաղձոտ պոստեր, այդ որ ափր-ծփր խոսում եք, այնտեղ նախկիններն են, դրա համար չեն գալիս միտինգի, այսօր ոչ մի այդ նախկին չկար, այսօր պետք էր գալ ու սաթար կանգնել հայրենիքին։ Այս քանն են եկել, ես չգիտեմ ստեղ ինչ կանամ, 1000-1005 մաքսիմում։ Ես համար տարօրինակ չէ, որ 70 օրից ավել այդ հայտարարական ակտից հետո, ստորագրված ակտից հետո, 70 օրից ավել այսպեսի շարժումներ արժանապատվության երթ է տեղի ունենում, և իշխանությունը լրիվ հակառակ օրակարգով է կարծես երկիրը փորձում շարժել, հիմա գնում է ընտրությունների։ Ունի վարչապետը այս ռեսուրսները, նա որ վախենում է և փախչում է անգամ լրագրողներից, նա զորք ու զրահով է տեղաշարժում, կարող է քարոզարշ շահ պատշաճ կերպով կազմակերպել։ Ինձ վարչապետի գործողությունները չեն հետաքրքրում, այդպես մարդ գոյություն չունի։ Վախկո տակը արած հիստերիկ ալկոգոլիկ, հիմա ուզում եք ես այդպես մարդու բան վերլուծեմ իր շակալը, ինձ հետաքրքիր չի, ինքը ոչ մի ռեսուրս չունի։ Դատախազությունն է շարժվում այս պահին և ինչ պահանջ է դրված։ Քանի որ ես կազմակերպիչ չեմ, բայց շատ մեծ սաթարել եմ այսօրվա հավաքին ու ճիշտն ասած խորապես հիասթափված եմ, խորապես։ Ինչից, այսինքն դու կահանրային ավելի մեծ… Ես ասեմ, բացադրեմ ինչից, խորապես հիասթափված եմ որակյալ հայերի քանակից, այն մնացածը… Բացի ասենք հիվանդներից, ով որ Հայաստանում չեն, չլսեմ էլ ձենները։ Ձեզ մեղադրում են այն բանի համար, որ դուք շարունակում եք մարդկանց բաժանել այդ որակյալ և անորակի ժխի և հայրենասերի, արդյոք… Լավ եմ անում, բանից ասես, իրանցից ասեմ, առաջինը սև ու սպիտակից իրանք չսկսեցին, այդ իրանց խաղը չի, հիմա ես ամեն անգամ ապացուցում եմ, որ այդ իրանց ձիշովի խաղերը, ես իրանցից լավ եմ խաղում, ուզում եք բաժանել, դե եկեք, լավ եմ անում, բայց իրոք կա ժեղ ու կան որակյալ մարդիկ։